Ունա չներգրացված երբազատ ասվես թվականի, ապերյան հարույան պատարելու մասին կարգությունները, որ կարգ մենե պետրների մեջ, նաև իմ գործանի մասին կարգությունները, որ նույնպես կարայք որդերում, որ ինպարդում հին շրջանների վերադարձման մասին Արցախի, որը ընդունվեց Արցախի գործերի նախարարի սկզբանը մի քանի ամիս առաջ ուշացվելու, դա նույնպես չի վերաբերվում գործին, կամ ցավը չի վերաբերվում գործին, ձեզ վերաբերվում ազենք, թե հանցագործ, բոլորը հանցագործը դուք սուրբեք, հա, չմոռանամ ասեմ, 60 միլիարդ դոլար թալանվածի մի մասին, որը որ ես գիտեմ, նաև քննությունը չի եղած, ինչ գիտեմ ինչի, գործի պես չի դա, բայց ես հետաքրքրվում որ դուք դեպի եկա 0.4 մասը հա, որոշի ցեղակում էլի, թե բարձաբանի վերանկապում ոչ մի բան չի։ Ես նրանի, դա ամեն ինչ նույնպես է, նույնպես բարձաբանի դեպի չկա, 4 միլիարդ ինչ կա բնական բարձր։ Բայց նույնը նոթատերը միշտ գրած։ Այդ նույն նոթատերը, որը ինքը բարձր վերածում է, հարաբերակի եթե ցես։ Ո՞նց է հարաբերակի, ինչու՞ մի ասում դա, ո՞նց է հարաբերակի։ Հիմա դու ջեբը դաշի հանում։ Լեական գործը կտա հարաբերակի։ Բայց ո՞նց է գրական գործը։ Հա, դա դեռ հարաբեր, դու կտա չի հարաբերակի։ Հանգարելի և իրավելի համար։